Գրող հրապարակախոս Ռուզան Ասատրյանը գրում է. Սիրելի հայ ժողովուրդ, 10 չափեք, նոր 1 կտրեք։ Երկրին սպառնացող վտանգի կողքով անտարբեր մի անցեք։ Խաղաղության պայմանագիր կոչվածը անվերաշտկելի աղետ չդառնա մեր գլխին։ Ինչու ժողովրդին չի ներկայացվում պայմանագրի այն կետերը, որոնց ճնշման տակ Հայաստանը փորձում են ներկայացնել առանց ժողովրդի համաձայնության։ Անպայման ժողովրդական քննարկման պետք է դրվի, որպեսզի Հայաստանը փրկենք Ալիևյան կապիտուլյացիայից։ Այդպես էլ չընկալվեց, որ Հայաստանն Ադրբեջանին պատերազմ չի հայտարարել, եւ սա օկուպացիա է սուվերեն պետության սահմանների եւ մեր անվտանգության դեմ։ Ներկայացրեք, խնդրեմ, եւ ազգային ժողովին, եւ սահմանադրական դատարանին, թող ազգը իմանա ինչ է սպասվում իր վաղվա օրվան։ Հիշեք 1939 թվականին ռուս-գերմանական պայմանագիրը, 1941 թվականին Գերմանիան պատերազմ հայտարարեց Ռուսաստանին։ Հիշեք 2020 թվականի նոյեմբերի 9-ի պայմանագիրը։ Ոչ մի կետ չկատարվեց, Արցախն էլ դատարկվեց հայերից։ Սա օրինակի համար եմ բերում։ Պատմությունը նման բազմաթիվ փաստեր ունի, երբ նման պայմանագրերով թակարդ է պատրաստվել հակառակ երկրի դեմ։ Պայմանագրերը, եթե բարոյական արժեքներ կրող անձանց հետ է կնքվում, այլ բան է, իսկ պատերազմի հանցագործի հետ ինչ պայմանագիր կարող է ձեզ օգուտ բերել։ Ժողովրդի իմաստնությունը անժխտելի է։ 10 չափեք, նոր 1 կտրեք։ Ճշմարտությունը։ Որն է հայի ճշմարտությունը։ Իմաստուններին եւ փիլիսոփաներին ես շատ բարձր եմ գնահատում եւ նրանց ամեն մի ընթերցում օրհնություն է շուրթերիս։ Դավիթ Անհախտից մինչև Նարեկացի, Հովանես Թումանյանից մինչև Լեռ Կամսար, Գարեգին Նժդեհից մինչև Ռաֆի, Հրանտ Մաթևոսյան եւ Խրիմյան Հայրիկ, Կոնֆուցիուսից մինչև Նիցշե, Գյոթեից մինչև Չերչիլ եւ Գոլդա Մեյեր, շատ շատերը իրենց մտքի սերուցքն են տվել մարդկությանը, որպեսզի նա խոտոր ճանապարհներով չգնա։ Ես սնվել եմ իմ հոգևոր լեռների խորհուրդներով եւ լեռան պես հայրենիքի կարեւորությունը ծանր է նստած իմ էության ակունքներում, որից կաթիլ ամեն առավոտ բաժանում եմ ձեզ, որ դուք ձեզ նմանվեք ու ձերն ունենաք։ Աշխարհը մեզ ստիպում է հետ նայել։ Ցավոք սրտի այդ հետը կործանված անին է, Տիգրանակերտը, Ղարսը, Վանն ու Շուշին։ Ուրեմն պետք է առաջ նայել, քանզի հետ գնալու համար վաղուց հզորանալու ծրագիր պիտի մշակեինք։ Ու հիմա աշխարհի վերաբաժանման այս գլխակեր ժամանակներում, որի տերը ինքնամոռատ շահն է եւ որը մեզ ստիպում է մի ոտքի վրա կանգնած մնալ այն լեռների ստորոտում, այն վերջին հողակտորի վրա, որը կոչվում է Լեռնա Հայաստան, մենք մեզ պետք է զինենք կրկնակի ուժով, կրկնակի համբերությամբ, կրկնակի համոզվածությամբ, ապրելու վճռականությամբ։ 44-օրյա պատերազմը վաղուց էր ծրագրված եւ այսօր հանգիստ կարելի է ասել, որ Թրամփը սկսեց եւ Թրամփն էլ կշարունակի աշխարհի վերաբաժանումը այնքան ժամանակ, քանի մարդկության ցեցերը հագուրդ չեն տվել իրենց աշխարհակործան ծրագրերին։ Թանկ է մեզնից յուրաքանչյուրն այսօր ինչ անելու լինենք։ Խելքով մտածենք, որպեսզի անմեղսունակ եւ արհամարված զոհերի չվերածվենք։ Այս անգամ առեղծվածային նոր տերերի կողքին։ Աշխարհն իրենք չեն ստեղծել, իրենք էլ չեն կործանելու։ Ժողովրդական փիլիսոփայությունն էլ ասում է. մարդը ծրագրում է, Աստված իրականացնում։ Թողեք այդ բազմաբովանդակ եւ բազմախնդիր կուսակցությունների պարսը եւ բռունցքվեք ազգային զորեղ ու համամարտկային հզոր ուժի միասնականության շուրջ, որ հայի արժանապատվությունն էլ արտագաղթի ճանապարհով չհեռանա։ Այժմ պայմանագիրը ստորագրելու եւ վավերացնելու ժամանակն է, հայտարարել է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն, ողջունելով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի համաձայնեցումն ու բանակցության ավարտը։ Ռուբիոն հայտարարել է, որ ողջունելի է խաղաղության առաջընթացը, նկատելով, որ համաշխարհային խաղաղությունը ԱՄՆ նախագահ Թրամփի այսպես ասած նշանաբանն ու նպատակադրումն է։ Եթե իհարկե դուրս գանք այդ զեղումից, ապա Մարկո Ռուբիոյի հայտարարության ուշագրավ հանգամանքն այն է, որ նա հայտարարում է ստորագրելու եւ վավերացնելու մասին, ասելով, որ դրա ժամանակն է։ Դա հետաքրքիր է նրանով, որ Ադրբեջանը հայտարարում է լրիվ հակառակը, հրաժարվելով ստորագրել, քանի դեռ Հայաստանը չի կատարել սահմանադրությունը փոխելու եւ Մինսկի խմբի լուծարման պահանջը։ ԱՄՆ պետքարտուղար Ռուբիոն ինչպես է վերաբերվում դրան, եթե ստորագրելու եւ վավերացնելու ժամանակի մասին նրա խոսքերը պարզապես մեխանիկական, տեխնիկական արարողակարգային բնույթի չեն,
այլ պարունակում են իսկապես քաղաքական հետաքրքրություն եւ նույնիսկ առաջնահերթություն։ Դրանից է կախված, թե արդյոք Միացյալ Նահանգները քայլեր կանի ստորագրման եւ վավերացման ուղղությամբ, թե ոչ։ Մարտի 14-ին Մոսկվայից Բաքու է ժամանել ԱՄՆ նախագահ Թրամփի մերձավոր արևելքի հարցերով հատուկ բանագնաց Սթիվ Ուիտկոֆը, որը Մոսկվայում բանակցել է Պուտինի հետ։ Բաքվում նա անցկացրել է մի քանի ժամ եւ հայտնի չէ, թե ում հետ է հանդիպել եւ ինչ է խոսել, եւ այդ խոսակցությունը որքանով է վերաբերել նաեւ հայ-ադրբեջանական հարցին, կամ այդ հարցը որքանով է առկա եղել խոսակցության ընթացքում։ Միացյալ Նահանգների նոր վարչակազմին այդ թեման հետաքրքրում է այնպես կամ այնքան, ինչքան նախորդ վարչակազմին, որը բավականին ակտիվ էր, որի պետքարտուղար Բլինքենը պարբերաբար հեռախոսազրույցներ էր ունենում Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի հետ։ Մարկո Ռուբիոն կզանգահարի Երևան եւ Բաքու առաջիկա օրերին, թե կբավարարվի հայտարարությամբ։ ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Վիտկոֆի մասնավոր ինքնաթիռի Բաքվի Հեյդար Ալիև օդանավակայանում վայրեջքի մասին տեղեկատվությունից ավելի քան 10 ժամ անց Ադրբեջանի իշխանամերձ լրատվամիջոցը կարծիք է հայտնել, որ պատճառ կարող էր հանդիսանալ պատժամիջոցը, որ Ռուսաստանի քաղավիացիայի մարմիններին արգելում է երկրի ցանկացած օդանավակայանում տեղ զննել եւ վերալիցքավորել ամերիկյան օդանավերը։ Նույն սահմանափակումը ըստ ադրբեջանական լրատվամիջոցի ԱՄՆ-ում կիրառվում է ռուսական ինքնաթիռների նկատմամբ։ Ադրբեջանական լրատվամիջոցի տեղեկացվածությամբ Վիտկոֆի ինքնաթիռը Բաքվից թռել է Թուրքիա եւ ժամը 1-ին արդեն գտնվել է Տրապիզոնի օդային տարածքում։ Ադրբեջանական լրատվամիջոցի այս վարկածը կարող էր վստահություն ներշնչել, եթե չլիներ երկու հանգամանք։ ՌԻԱ Նովոստին բացահայտել է, որ Վիտկոֆը Մոսկվա է թռել Կատարից, բայց Թուրքիայի օդային տարածքից անցել է Բուլղարիա, հասել Մերձ Բալտիկա եւ նոր միայն վայրեջ կատարել Վնուկովոյում։ Բաքուն ներկայացնում է այնպես, որ այդ կարգի օդանավերի սպասարկման ամենահարմար վայրը Հեյդար Ալիև օդանավակայանն է, որտեղ Վիտկոֆի ինքնաթիռը վերալիցքավորվել է, որպեսզի վերադառնա Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Իսկ միթե եվրոպական որևէ երկրում նման հնարավորություն չկար կամ նրանք հրաժարվել են սպասարկել Միացյալ Նահանգների նախագահի հատուկ բանագնացի ինքնաթիռը։ Կամ ինչ պատժամիջոցի մասին կարող է խոսք լինել, եթե Վիտկոֆը Կրեմլում ամենաբարձր մակարդակի ընդունելության է արժանացել, իսկ նրա ինքնաթիռը Վնուկովոյում կանգնել է ուղիղ 13 ժամ։ Ներկայացնելով Վիտկոֆի օդանավի Բաքվում վայրեջ կատարելու պատճառի վարկածը, լրատվամիջոցը այնուամենայնիվ նկատել է տալիս, թե ԱՄՆ նախագահի հատուկ բանագնացի եւ ադրբեջանական կողմի ներկայացուցիչների միջև որևէ շփման մասին առայժմ տեղեկություն չկա։ Ըստ էության դա Վիտկոֆ-Ալիևի աշխատակազմի ներկայացուցիչ հանդիպման անուղղակի հաստատում է։ Դիտարժան է, որ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի տեքստի համաձայնության առթիվ ԱՄՆ պետքարտուղար Ռուբիոյի արձագանքը հաջորդել է Մոսկվայում Պուտին-Վիտկոֆ հանդիպմանը, իսկ Հայաստանի վարչապետը նույն հարցով հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահ Պուտինի հետ։ Բաքուն ըստ երևույթին ԱՄՆ նախագահի հատուկ բանագնացի հետ շփումը չի հրապարակայնացնում, զգուշանալով, որ նախնական, այսպես ասած, ճանաչողական քննարկումները կարող են հետագա զարգացում չունենալ, կամ Վաշինգտոնը ներկայացրել է բարդ խնդիր, որի պատասխանը պահանջում է տնային աշխատանքի որոշակի ժամանակ։ Ամեն դեպքում, կարծես Վիտկոֆի օդանավը Բաքվում վերալիցքավորելու վարկածը չաշխատող է, որովհետև եթե համեմատում ենք վայրեջքի եւ թռիչքի ժամանակները, ապա ստացվում է, որ ԱՄՆ նախագահի հատուկ բանագնացն օդանավակայանի սպասասրահում առնվազն 4 ժամ է անցկացրել։ Իսկ դա ոչ միայն անհավանական, այլև լիովին բացառված է։ Մնում է հասկանալ, Ալիևի ներկայացուցիչները Վիտկոֆին Հեյդար Ալիև օդանավակայանում են հանդիպել, թե նա այնուամենայնիվ այդ ընթացքում մեկնել է Բաքու։